Բարի օր, ովքեր հետևում են ինձ, սիրելի հայրենակիցներ, ես պարբերաբար հանդես եմ եկել հանրային հաշվետվությամբ տարբեր խնդիրների վերաբերյալ եւ քանի որ տարբեր հարցեր են ուղղում մեր հայրենակիցները, խոսքը վերաբերում է ռազմագերիների ծնողներին, անհետ կորածների ծնողներին, որոնց հետ մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք եւ փորձում ենք խնդիրը կարգավորել կամ փորձում ենք գտնել այն ուղիները, ինչպես է հնարավոր արագ լուծել ռազմագերիների խնդիրը, ես փորձելու եմ ներկայացնել այն ինչ իմ կողմից արվել է որպես պատգամավոր, որպես քաղաքացի եւ այն օրակարգը, որը ես ունեմ իմ գործընկերների հետ միասին։ Եվ այսպես հիմա ես չեմ խոսելու այն մասին, թե ինչ պիտի աներ Հայաստանի իշխանությունը ռազմագերիների հարցով, որ չի արվել։ Դա հստակ է։ Երբ որ նոյեմբերի 10-ին ստորագրվում էր կապիտուլյացիոն դավաճանական պայմանագիրը, այնտեղ իմպերատիվ կերպով պիտի ամրագրվեր, որ մինչև վերջին հայ ռազմագերին չվերադարձվի, որևէ կոմունիկացիաների ապաշրջափակում չի լինում, որևէ տարածք Ադրբեջանին չի հանձնվում։ Հիմա անիմաստ է քննարկելը, թե ինչու այդպես չեղավ, դրա համար կա ժամանակը այդ ամենի իրավական պատասխանը կտա, այնուհետև երկու անգամ լինելով Մոսկվայում Հայաստանի ղեկավարը պարտավոր էր որպես այո նախապայման դնել հայ ռազմագերիների հարցը, ինչը չի արվել։ Ալիևը դուրս եկավ այդ հանդիպումներից լիովին իր օրակարգը բավարարած ասելով, որ մենք գոհ ենք, հիմա էլ խոսում է Սյունիքով, Նախիջևանով, միջև Նախիջևան ճանապարհի մասին, Զանգեզուրում պրոյեկտներ են ծրագրում Էրդողանի հետ միասին, ինչևէ սա քաղաքական խնդիր է, այս քաղաքական կոմպոնենտին մենք այսօր չենք անդրադառնալու, ուրեմն անդրադառնանք ռազմագերիների խնդրին։ Այս ամիսների ընթացքում չի եղել օր, որ ես չհանդիպեմ ռազմագերիների ծնողներին, անհետ կորածների ծնողների եւ չփորձենք միասին գտնել լուծումները։ Ես հիմա ներկայացնելու եմ Ստրասբուրգում անցած շաբաթ իմ կատարած աշխատանքի արդյունքները, ես այն գնահատում եմ արդյունավետ եւ հիմա կբացատրեմ ինչու արդյունավետ ռազմագերիների վերադարձի ակնկալիքով արդյունավետ։ Նախ շատ կարեւոր է, որ Եվրոպայի խորհուրդը վերջապես հասկացավ, որ Եվրոպայի թիվ 1 օրակարգը այսօր ոչ թե Նավալնին է, ոչ թե հակառուսականությունն է, այլ ամենակարևոր օրակարգերից մեկը դա հայ ռազմագերիների խնդիրն է։ Ես ունեմ նախ ասեմ, որ ես մշտապես մեծ վերապահումով եմ վերաբերել եվրոպական կառույցներին, հաշվի առնելով, որ վերջի շրջանում այդ կառույցները շատ ավելի քաղաքականացված են եւ սպասարկում են քաղաքական շահեր։ Բայց ես ունեմ լավատեսություն, ես ունեմ ներքին վստահություն, որ հայ ռազմագերիների հարցով Եվրոպան վերջապես լրջագույն պրեսինգի է ենթարկելու Ադրբեջանին, որտեղից է գալիս իմ վստահությունը։ Նախ ես հանդիպել եմ, դուք գիտեք, որ հիմա Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն նախագահում է Գերմանիան։ Ես անձնական մոտավորապես 1 ժամանոց հանդիպում եմ ունեցել գերմանական նախագահության հետ եւ քննարկել ենք բացառապես հայ ռազմագերիների խնդիրները։ Եվ իմ տպավորությունը, որ հիմա ուզում եմ փոխանցել ձեզ, ինչը նաեւ իր հրապարակային ելույթում փոխանցեց Գերմանիայի արտաքին գործերի նախարարը, ով այս պահին հիշեցնեմ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահն է։ Իրենք ինձ փոխանցեցին հետեւյալը, որ գործադրելու է Եվրոպայի խորհուրդը եւ մասնավորապես նախարարների կոմիտեն բոլոր լծակները, այդ թվում, եթե լինի անհրաժեշտություն, պատժամիջոցները, սանկցիաները Ադրբեջանի հանդեպ հայ ռազմագերիների վերադարձնելու համար։ Եվ եթե դուք հետևել եք քննարկումներին, երբ որ խոսում էր Գերմանիայի արտաքին գործերի նախարարը որպես նախարարների կոմիտեի նախագահ, Ադրբեջանի բոլոր խաչաձև հարցադրումներին, որ հայերը չեն վերադարձնում ականապատ կամ չեն տալիս իրենց ականապատ տարածքների քարտեզները, պատասխանը շատ հստակ էր. խնդիրները մի խառնեք միմյանց, դուք պարտավոր եք վերադարձնել հայ ռազմագերիներին։ Երեք վիդեոկապ եմ ունեցել, բավականին լայն քննարկում եմ ունեցել Եվրոպական միության իմ գործընկերների հետ, պատգամավոր, ովքեր Եվրոպական խորհրդարանում են, դուք գիտեք, որ 2 օր առաջ Եվրոպական խորհրդարանը շատ խիստ հայտարարություն տարածեց կրկին կոչ անելով Ադրբեջանին առանց որևէ նախապայմանի հարգել միջազգային պարտավորություն։ Ես ուղարկել եմ նախորդին, թե Եվրոպական պարլամենտի խորհրդարանի բոլոր քաղաքական խմբերին եւ ղեկավարությանը, թե Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի քաղաքական խմբերին բոլոր գերեվարված այն անձանց անունները
ովքեր իրենց թիվը 19-ն էր, ովքեր եղել են ադրբեջանական գերության մեջ եւ մենք ունենք բոլոր անհրաժեշտ վիդեո սյուժեները, որոնք վերցրել ենք ես թե իմ գործընկերները իրավական ուղի կազմակերպության ադրբեջանական սոցիալ մեդիայից, ովքեր եղել են ադրբեջանական գերության մեջ, բայց ովքեր խոշտանգվել եւ սպանվել են։ Եվ ես հիմա կընթերցեմ անունները քաղաքացիական անձանց, նախ քաղաքացիական անձանց Շահգելդյան Էդուարդ, Արսեն Ղարախանյան, Բենիկ Հակոբյան, Էլենա Հակոբյան, Սերժիկ Վարդանյան, Էլլա Վարդանյան, Յուրի Կասարյան, Միշա Մովսիսյան, Անահիտ Մովսիսյան, Նինա Դավթյան, Միշա Մերկումյան, սրանք քաղաքացիական այն անձիկ են, որ հաստատված է, որ եղել են ադրբեջանական գերեվարության մեջ եւ այնուհետեւ արդեն գտել են նրանց դիակները կամ DNT-ով հաստատել են դիակներից մնացած մասերի ինքնությունը եւ ռազմագերիներ, զինվորականներ, ովքեր եղել են ադրբեջանական գերեվարության մեջ, այսինքն տեսել են բոլոր վիդեո սյուժեներում ծնողների կողմից հաստատված, որ այո նրանք են եւ ադրբեջանական գերեվարության մեջ են եւ հիմա արդեն նրանց դիերը կամ դիերից մնացած հատվածները հանձնվել է ծնողներին, բնականաբար նույնականացում անելուց հետո DNT-ի զինծառայողներ Էրիկ Մխիթարյան, Գագիկ Մկրչյան, սա գյումրեցին երիտասարդներ, Արայիկ Պողոսյան, Վարդգես Ղազարյան, Յուրի Ադամյան, Արթուր Մանվելյան, Նարեկ Բաբայան։ Ահա այս պահին այս 9 քաղաքացիական անձանց եւ ռազմագերիներն էին, ովքեր լինելով ադրբեջանական գերության մեջ խոշտանգվել եւ սպանվել են, ինչը իսկապես բավականին լուրջ մտահոգություն է առաջացրել։ Ինձ համար առաջի անգամ իրապես իրենք այդպես անհանգստացած են եւ փաստը մեկն է։ Եվ ինչը ես փոխանցել եմ նաև միջազգային կառույցներին, որքան երկար մեր ռազմագերիները եւ գերեվարված քաղաքացիական անձինք մնան ադրբեջանական գերության մեջ, այնքան նրանց ճակատագիրը, նրանց վերադառնալու հայրենիք հնարավորությունը նվազելու է եւ նորից կրկնեմ իմ ինչ ասեմ, մի քիչ լավատեսությունը, որ այս անգամ ես կարծես թե ես տեսնում եմ հետևողական վճռականություն միջազգային կառույցների կողմից պրեսինգի ենթարկելու Ադրբեջանին առանց նախապայմանների վերադարձնելու ռազմագերիներին մեկ եւ երկրորդ հայտնելու գերեվարվածների իրական թիվը, որովհետեւ երբ որ ես եվրոպական դատարանում հանդիպում էի տարբեր ներկայացուցիչների հետ, իրենց մոտ միանշանակ էր վստահությունը եւ իրենք եւս ունեն անհրաժեշտ փաստեր, որը տրամադրել է հայկական կողմը, որ գերեվարված անձինք ոչ թե 72-ն են, ինչը պնդում է Ադրբեջանը, այլ շատ ավելին են, տվյալ դեպքում եվրոպական դատարանի մոտ 188 հաստատված անձի վերատեղեկատվություն կա, բայց մենք գիտենք, որ նրանց թիվը շատ ավելին է, հաստատված եւ ենթադրյալ գերիների թիվը այս պահին մեր ունեցած տեղեկատվությամբ հասնում եւ անցնում է 300-ը։ Սա ինչի համար եմ ասում, որովհետեւ ես ուզում եմ վստահ լինել, որ առաջիկա 1-1.5 ամսվա ընթացքում մենք պիտի ունենանք ամենայն դեպս այդպիսին է եվրոպական կառույցներից տեղեկատվությունը, որ իրենք պարտադրելու են Ադրբեջանին, այդ թվում եթե լինի անհրաժեշտություն սանկցիաների միջոցով, իսկ Եվրոպայի խորհուրդը ունի սանկցիաների մի հստակ մեխանիզմ պատվիրակությանը ձայնից զրկել կամ կասեցնել երկրի անդամակցությունը Եվրոպայի խորհրդին, ես կարծում եմ, որ եթե Ադրբեջանը շարունակի պահպանել երկխոսությունից հրաժարվելու իր այս մարտավարությունը, անպայմանորեն այդ երկրի հանդեպ կիրառվելու է սանկցիաներ։ Եվ երկրորդ ինչի մասին ես ուզում եմ խոսել, դա այն է, որ մի քանի ծնողներ ինձ հետ հանդիպումների ժամանակ ներկայացրել են փաստեր, որ նաև եղել են զանգեր Իրանից, զարմանալիորեն հստակ տվել են իրենց որդիների անուն ազգանունը, որ նրանք գտնվում են, անգամ տեղանքն են նշել, թե Իրանի որ գյուղում, որտեղ են գտնվում, ասեմ, որ այդ բոլոր ամբողջ տեղեկատվությունը իմ կողմից փոխանցվել է Իրանում Հայաստանի դեսպանին, ավելի ես կազմակերպել եմ հնարավոր կապը դեսպանի, դեսպանատան աշխատակիցների եւ ծնողների, հիմա էլ իրենք միմյանց հետ կապի մեջ են, պաշտոնական նամակով ես դիմել եմ Իրանի արտաքին գործերի նախարարությանը փոխանցելով ծնողներին ինձ տրամադրած տեղեկատվությունը, ասեմ, որ այս պահին դեռևս
Իմ պաշտոնական նամակին պատասխան չի եկել, սակայն դեսպանն էլ ինձ վստահեցրել է, որ հանդիպել է սահմանապահ ուժերի ղեկավարի հետ, նաև արտաքին գործերի նախարարության ուղիներով ճշտել են, որ ամեն դեպքում տեղեկատվությունը չի հաստատվում, բայց քանի որ որոշ ծնողների ինձ փոխանցած տեղեկատվությունը գոնե երեխայի անուն, ազգանունով, հայրանունով, տեղանքով շատ ճշգրիտ էր, ես սպասում եմ Իրանի արտաքին գործերի նախարարի պատասխանի եւ այնուհետ մենք դեսպանի միջոցով փորձելու ենք ծնողների տրամադրած տեղեկատվությունը այլ ուրեմն աղբյուրներից եւս ճշտել իրանական ծնողներից մի քանիսը անգամ մեկնել էին Իրան Թաբրիզ, հանդիպել են այնտեղ մեր սրբազանի հայ սրբազանի հետ, իրենց են փոխանցել տեղեկատվությունը, սակայն այդ տարբերակը եւս սրբազանը փորձել է տարբեր խողովակներով ճշտել, մինչ այս պահը մենք չենք կարողացել հաստատել տեղեկատվություն, որ Արցախի հարավով ամենաթեժ պահին մի քանի զինվորներ կարողացել են սահմանը անցնել եւ հայտնվել իրանական կողմի մեջ, ասեմ նաեւ, որ ամեն օր ես շարունակում եմ աշխատել եվրոպական կառույցների իմ գործընկերների հետ բացառապես եւ միայն ռազմագերիների խնդրով։ Այսօր ես վիդեո քննարկում եմ ունենալու Ռուսաստանի Դումայի եւ Դաշնային խորհրդի իմ մի երկու գործընկերների հետ կրկին օրակարգում լինելու է, օրակարգը մեկն է հայ ռազմագերիների խնդիրը եւ ես ուզում եմ հերթական անգամ պիտի խոսեմ, հնարավոր այսպես ասեմ լավատեսության մասին, որ այս անգամ միջազգային հանրությունը կարծես թե կարողացել է այս հարցի շուրջ, հայ ռազմագերիների հարցի շուրջ ձևակերպել միասնական կոնսենսուս, ասեմ, որ իրենց շատ զայրացրել էր այդ ամոթի անբարոյական լկտի ցուցահանդեսը հայ ռազմավարի, հայ տեխնիկայի ռազմավարի եւ իրենք նաեւ նոտա են ուղարկել Ադրբեջանին, որպեսզի այդ ցուցահանդեսը օր առաջ փակվի, բայց հուսանք, որ առաջիկա շրջանում մենք կունենանք դրական տեղաշարժ հայ ռազմագերիների վերադարձի հարցով։ Ես կհարցնեք կրկին, ինչու եմ ես վստահ կամ ինչու եմ այդպես կարծում, ես այդպես մտածում եմ, որովհետև ես տեսնում եմ հիմա, վերջապես տեսնում եմ իսկապես իրական ռեալ շահագրգռվածություն միջազգային կառույցների գործադրել ճնշում Ադրբեջանի վրա, պարտադրել Ադրբեջանին վերադարձնել հայ ռազմագերիներին եւ դրանք չկապել որևէ քաղաքական գործընթացի հետ։ Ադրբեջանը բնականաբար մեր տղաներին պահում է որպես քաղաքական վալյուտա, որպես քաղաքական այսպես ռազմավար, ինչ-ինչ քաղաքական հարցեր լուծելու համար, կլինեն դա կոմունիկացիաներ, կլինի դա Սյունիք Մեղրի, ես չեմ կարող որևէ այսպես ավարի, իրենց քաղաքական աճուրդի օրակարգը իմանալ, դա կարծում եմ կիմանան Հայաստանի իշխանությունները, բայց ես այս պահին լիազորված եմ նաև միջազգային կառույցների տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների անունից, ում հետ հանդիպել եմ, ասելու, փոխանցելու ռազմագերիների ծնողներին, որ իրենք գործադրելու են բոլոր հնարավոր լծակները, այդ թվում պատժամիջոցի լծակներ Ադրբեջանի հանդեպ ռազմագերիներին վերադարձնելու համար։ Ինչ վերաբերում է ինձ, ապա ես ամենօրյա կապի մեջ եմ ծնողների հետ, իրենք գիտեն, թե ինչ աշխատանք եմ անում ես, իմ ռեսուրսները, ինչ որ կա, հնարավորությունները, կապերը, թե քաղաքական շրջանակների հետ, եվրոպական կառույցների եւ Ռուսաստանի, որը անչափ կարեւոր է, թե ոչ քաղաքական շրջանակների հետ, որտեղ մենք տեսնում ենք սողանց, հնարավորություն, տարբերակ, որ կարող է այս տարբերակով մենք գոնե նվազագույն ինֆորմացիա ունենանք այս ռազմագերին, որի վերաբերյալ չկա հաստատված տեղեկատվություն, բայց ծնողները ունեն տարատեսակ տեղեկատվություն, որ իրենց որդինգերության մեջ է, փորձում ենք ճշտել եւ ես նորից պիտի ասեմ, որ սա իմ բարոյական պարտքն է բոլոր այն մայրերի առջև, ովքեր սպասում են, անհամբեր սպասում են իրենց որդիներին, հավատացեք, դուք ինձ հետ միասին աշխատում եք, դուք տեսնում եք իմ աշխատանքը եւ հավատացեք, որ հիմա էլ այս պահին էլ ամեն օր էլ իմ կապը միջազգային կառույցների հետ կա, իմ կապը Ռուսաստանի падգամավորների եւ քաղաքական վերնախավի եւ ոչ միայն քաղաքական վերնախավի հետ կա եւ ես ուզում եմ հուսալ, որ առաջիկայում մենք կտեսնենք միջազգային կառույցների շատ ավելի կոպիտ, դիալոգը
սանկցիաները Ադրբեջանի հանդեպ եւ հուսանք, որ մի քանի ռազմագերիների խնդիրներով զբաղվող մի քանի մարդկանց, այդ թվում ինձ մոտ կա այն զգուշավոր լավատեսությունը, որ մենք կունենանք դրական տեղաշարժ եւ առնվազն մի որոշ թիվ մեր թվականակ մեր ռազմագերիների որդիների կվերադարձվեն, ես այս պահին այդ լավատեսությունը ունեմ, չի պիտի թուլացնենք մեր պրեսինգը, պիտի առավել ուժեղացնենք, իմացեք, որ ես ձեզ հետ եմ բոլոր հնարավոր են ակցիաներում, որը դուք կիրականացնեք, չի պիտի ասենք այս մարդը կարող է զբաղվել, այս մեկը կարող է, այս մեկը չի կարող, բոլոր ռեսուրսները պիտի համադրենք իշխանության ռեսուրսը, հասարակական կազմակերպությունների, անհատների, անհատ պատգամավոր, ինչպիսին ես եմ, ովքեր ունեն միջազգային հարթակներում լավագույն կապերը, որպիսի Ադրբեջանը ազատ արձակի հայ ռազմագերիներին, այսքանն էր, որպես հանրային հաշվետվություն, այս վերջի 1-1.5 ամսվա, որ ուզում էի ձեզ ներկայացնել, առաջիկա օրերին կրկին հանդիպում ունեմ ռազմագերիների ծնողների հետ, անհայտ կորածների ծնողների հետ, մենք փորձելու ենք այն հատվածը, հիմա խոսքս ուղղում եմ այն ծնողներին, ում փոխանցվել է, ես չգիտեմ, որքանով է տեղեկատվությունը ճիշտ Իրանի մասով, ես կստանամ Իրանի արտաքին գործերի նախարարության պատասխանը, կհրավիրեմ ձեզ, կքննարկենք միասին, հուսամ վիդեոկապով մեզ կմիանա նաև Իրանում Հայաստանի դեսպան Արտաշես Թումանյանը եւ մենք կփորձենք ձեր մտահոգությունները փարատել եւ պատասխանել ձեր բոլոր հարցերին, այսքանն էր, առաջիկայում, երբ որ ձերքից կլինի լրացուցիչ տեղեկատվություն, հուսամ լավ տեղեկատվություն ռազմագերիների հետ կապված, ես նորից այս կամ այլ որևէ խողովակով անպայմանորեն ձեզ կփոխանցեմ, կարևորը համբերություն եւ մի բան իմացեք, ձեր որդիները գերության մեջ դիմանում են, որովհետեւ գիտեն, որ դուք ուժեղ եք, պինդ եք, որ դուք չեք կոտորվում եւ դուք գիտեք եւ որ անպայմանորեն մի օր գրկելու եք ձեր զավակին։ Գիտեք, ինձ համար սարսափելի հուզիչ էր, երբ որ որդին, ում հնարավորություն տրվեց մի քանի վայրկյան գերության մեջ գտնվող որդին մի քանի վայրկյան խոսել իր ծնողի հետ, նա չէր պատմել իր մասին, նա հարցրել էր ինչպես են, ինչ են անում, կարողանում են վարկերը փակել, թե ոչ, գիտեք, ես սա շշմելու է, սա հենց վստահ եղեք, որ այն, որ ձեր որդիները ապրում են հույսով, որ անպայմանորեն գրկելու են ձեզ, սիրելի մայրեր, դուք վստահեցնում եմ ձեզ, ամեն ինչ անելու ենք, ես որպես մայր, որպես քաղաքացի, ամեն ինչ անելու եմ, որ այդ օրը հնարավորինս մոտ լինի։ Շնորհակալ եմ եւ համբերություն բոլորին։